give you, Enoch, a quantum connection with the Mind Gamers ֆիլմում ուսանողները ստեղծում են մարդկանց ուղեղները կապակցող անլար նյարդային ցանց։ Այն թույլ է տալիս ուղեղից ուղեղ շարժական հմտություններ փոխանցել, ինչը սակայն կարող է նաև ուղեղների զանգվածային վերահսկման գործիք դառնալ։ Սա ֆիլմում, սակայն ուղեղ համակարգիչ կապի գաղափարը այժմ ներթափանցում է իրական աշխարհ։ The most fundamental good is restoration of function. Հիմնական նպատակը սահմանափակ հնարավորություններով մարդկանց շարժական գործառույթների վերականգնումն է։ Թիմ Մուլենի Cusp Neurotechnologies ընկերությունը աշխատում է թվային հարթակի ստեղծման ուղղությամբ, որի միջոցով հնարավոր կլինի կապ հաստատել ուղեղի և համացանցին միացված որևէ սարքի միջև։ Mind Gamers ֆիլմի պրոդյուսեր Ջոն Ռոյը գտնում է, որ ուղեղների միջև նման հաղորդակցումը դրականորեն կանդրադառնա մարդկային վարքագծի վրա։ The need of the ego to put oneself first. Մեր հասարակությունը չափազանց եսակենտրոն է, և այս օրինակ հոգատարությունը կգործի ի բարօրություն մարդկանց։ Հարավային Կալիֆոռնիայի համալսարանից Թոդ Ռիչմոնդը աշխատում է առաջադեմ տեխնոլոգիաների ոլորտում։ Նա զգուշացնում է, որ այդ օրինակ նորամուծությունը կհանգեցնի ցանցահենության աճին։ Part of the challenge is that a lot of the innovation right now Նորամուծություններն այսօր մեծամասամբ թելադրվում են առևտրային հատվածի կողմից, որի համար առաջնահերթ է շահութաբերությունը և ընդունելի է ցանկացած նոր արտադրանք, որը կգրավի սպառողի ուշադրությունը։ Իսկ բարոյաէթիկական հետևանքները երկրորդական են նրանց համար։ Spark it up. Զանգվածային գիտակցության գնահատման եզակի փորձի միջոցով Mind Gamers ֆիլմը ներկայացնում է տեխնոլոգիաների կիրառման հնարավոր ուղիներից մեկը։ Ֆիլմի ցուցադրության ժամանակ գիտնականները ամպային տեխնոլոգիաների օգնությամբ կհետևեն, թե ինչպես են հատուկ գլխակապ կրող 1000 հանդիսատեսներ արձագանքում ֆիլմի ազդակներին։ I will connect you all. Do not fear it. Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։